մեր գործը մնա մեր քաղաքի մեջ, մենք էլ ենք հպարտանում, ինչ որ գյումրեցի ենք։ Խիստ դեմ եմ, որովհետև ես քանի անգամ աշակերտ եմ տարել Ջաջուռ Մինաս Ավետիսյանի տուն թանգարան, ծանոթացել եմ նրա հարստությունների, աշխատանքների հետ ու տեսել եմ, որ ինքը այնքան հարուստ է, այնքան գնահատելի անձնավորություն է եղել, որ պետք չէ, որ գյումրեցուն անտեսեն ու տանին մայրաքաղաք։ Ես ի սրտե խորը ցավ եմ զգում, երբ մեր քաղաքի, ասենք, ունեցվածքը երևանցին է տանում, ոչ մի անգամ երևանցին իր ունեցվածքը չի տվել մեր Գյումրիին։ Ով իմ կարծիքիս է եղել, ես ծափահարել եմ, ողջունել եմ։ Ես որպես իսկական գյումրեցի իմ սիրտս կցավա Մինաս Ավետիսյանի այդ բոլոր հարստությունները տանեն Երևանին։ Ես խստիվ դատապարտում եմ այդ քայլերը։ Եթե մենք իսկական հայ ենք, պիտի չթողնանք Մինասի նկարները դուրս գա քաղաքից մեր։ Ինչու՞ համար նա մեր արվեստագետն է, մեր գիտակիցն է, մեր սիրած մարդն է։ Հիմա ինքը չկա նկարներին անտեսենք, այդ ինչ ուզենանք, ինչ ուզենանք ծախել, որովհետև այն վաղ պետականորեն էր ինքը հանձնել այդ նկարները։ Հիմա սեփականությունն է, սեփական չեն կարա, դեռ իբր սեփական է, բայց այն վաղ պետականորեն էր, չէ՞ ամեն ինչ։ Մարդը ստեղծագործել է, նվիրել է ճաշարաններին, խանութներին, դպրոցներին, ծաղին նվիրել է, կա նկարներին։ Նկար տանողը թող կան կրկնօրինակը հանեն, տան, որ բանը թող տեղում է իրան իսկականը։ Հայ մենք հայ եթե իսկական, ես արվեստագետ մարդ եմ, գիտեմ։ Մեր ունեցվածքը մենք վատնենք, չենք տիրապետի, պայ աղջիկ ջան, չի կարելի։ Էս բոլորը կանցնի խո։ Մենք էլ չենք եղել, մենք գիտենք ով է Մինասը։ Կուկան ջայել թախում են նկол, նոնց համար հա Բաղդադ, հա Բուղդադ։ Մարդը իր հարստությունը դուրս տա։ Վերջի վերջո Գյումրին էլ է քաղաք ու եթե Գյումրիի հարստությունն է, պետք է մնա գոնե այդ մի բանը Գյումրիում, որպեսզի հետո տուրիստներ գան նայելու, գոնե այդ արժեքները մնան Գյումրիում։ Ամեն ինչ կենտրոնացնելով Երևանում, այդ էլ ճիշտ չեմ գտնում։ Ինչ կլինի, որ արժան չեն գյումրեցիները նման բանի։ Հիմնականում համարվում է մշակույթի քաղաք Գյումրին, բա էլ որ օրվա մշակույթն է, եթե տանում են այստեղից մշակույթի քաղաքն է։ Մնում է թանգարաններն է տանեն, վերջ, տուն թանգարանները։ Դա մեր վերադասների երևի խնդիրն է, նրանց թուլությունից է դա գալիս երևի։ Իհարկե դեմ եմ, որովհետև դա Գյումրին է ու սիրում եմ ես Գյումրին։ Ասեմ, ուրիշ քաղաքում էի գտնվում, ահա որ կարոտել էի։ Ու դեմ եմ, որ մեր նկարչի, մեր արվեստը ուղարկում են Երևան, Երևանը թող իրենը պահի, իսկ Գյումրին է թող մնա Գյումրին։ Սխալ է, բայց դե որ կտանին, ինչ պիտի անենք մենք։ Մեկը մնա քաղաքն է, ծախեն թուրքերին, պրծնին։ Դե որ պիտի տանին, ես ու դու ով ենք։ Տանին պիտի, տանին որ տեսնեն որ Երևանն էլ ինչ որ հասկացող բաներ կան էլի, Լենինականի գործերը Մինաս Ավետիսյանի կարելի է տանել բը։ Դե ինչի, դե մեր քաղաքապետարանը տնեին, մեկ-մեկ մտնեինք, նայենք, ինչքան հաճ կինո հոկտեմբերի զալում ցուցադրեին, հա, մի հատ էլ այնտեղ որ թազաշենք պիտի սարքեն, այդտեղ ցուցադրեին, Մինաս Ավետիսյանի նկարների կողքը 40 տարի այդ գործարանում, էլեկտրոտեխնիկական գործարանում աշխատել եմ ու այդ նկարները ինձ շատ հոգեհարազատ են։ Ինչ որ մեր ծանոթներին, հարազատներին տանին։ Է որ տարան դրեցին, ասենք ես լավ գիտեմ ուր են տարել, կառավարական շենքը, այնտեղ հասկացող կա կառավարության աշխատողներից, հասկացող կա Մինաս Ավետիսյանից։ Թող ստեղ վերականգնեն, ճիշտ է, էլեկտրոտեխնիկական մե դրվագ մե լսեմ, թող սաղ գիտենան, ախր հիվանդ կողմից դիմեցիք էլի։ Արտասահմանից եկել էին, այդ ժամանակ ես մատակարարման բաժնի պետն էի էլեկտրոտեխնիկական գործարանը։ Դեռ գետինը խաղում էր, արտասահմանից եկան, պառկած, պառկած նկարում էին բոլոր դրվագներով Մինաս Ավետիսյանի գործերը։ Հਬե այդ գործերը ջաջուրցի լավ մարդու, ճիշտն ասած, կենդանության օրով այնքան չէին գնահատում, դա էլ ասեմ, մահանալուց հետո արդեն լավ է Ջաջուռում թանգարան են սարքել, լավ թանգարան է, լավ նկարներ, հետո ուներ ինքը իր շատ թշնամիները, գործերը վառեցին, հետո այն մարդիկ, որոնք որ Մինաս Ավետիսյանի գործերից ունին, խնդրում եմ, բերեն, հանձնեն նորից Ջաջուռի թանգարանին, թող ամբողջ Եվրոպան, ամբողջ մարդկությունը տեսնի նրա վերցնի աշխատանքը, հոգեհարազատ գործերը։ Էլ բան չունիմ ասելու։ Դրա համար ժամանակին, կարծեմ, Գյումրին էլ մուծումները այդ բոլոր չի արել, հա, չեմ ուզում շատ բան խոսել, հա։ բայց պիտի պայքարենք, որ ինչ որ տարել են, բարով վայելեն, ինչ որ մնաց պիտի պահենք։ Աչքի լսի նման, հա։ Երջանկահիշատակ Մինաս Ավետիսյանը այդ որմնանկարները այստեղ էր նկարում։ Բոլորս գրկաբաց ընդունեցինք նախ որպես մեր հայրենակիցը եւ ուզում ենք, որ հիմա էլ այդ նկարները մեր քաղաքից դուրս չգա։ Դա մեր սեփականությունն է։ Կարևոր չէ թե փլատակների տակ է եղել, ինչպես է եղել եւ այլն։ Մեր սեփականությունն է։ Թող ոչ ոք ձեռք չբարձրացնի այդ նկարների վրա յուրացնելու համար։ Դա Գյումրիինն է, Լեննականինն է, որտեւ ժամանակին Մինաս Ավետիսյանը օգտվում էր Լեննականից։ Ժամանակին, գիտեք ինչ, մենք մեղավոր չէինք, որ երկրաշարժ տեղի ունեցավ։ Մենք մեզ համար խաղաղ ապրում էինք, լավ էլ ապրում էինք, լավ էլ տեր էինք լինում։ Այդ գործարաններում մինչև հիմի որ շենքեր կա, որ չի վնասվել, նրանք սրբությամբ պահում են այդ։ Դե դա էլ նորից սրբություն է, մենք ուզում ենք, որ պահենք, մնա մեր մոտ։ Եթե տանեն, մենք Մինասին կմոռանանք արդեն։ Ում ցույց տանք, ասենք, սա ով է, ուրա, Մինասը մեր մոտ, իսկ ինչ է թողել Մինասը։ Տարան Երևան պիտի ասենք, էլի։ Չէ, մնում է մեր մոտ, մենք էլ վերջապես կամաց-կամաց քաղաքը ոտքի է կանգնում, հյուրեր ենք ընդունում, ոչ միայն ասենք արտասահմանից պետք է լինի, այլ բարեկամներ են գալիս, որ ասենք առաջի անգամ են Գյումրիում, տանում, ցույց ենք տալիս, այդպես է պետք։ Թող մնար մեր քաղաքում, ավելի հարմար տեղեր գտնեին ու մնար։ Մեր երեխեքն էլ գիտենային ինչ արժեք ունի ու ով է եղել։ Ես շատ զայրացած եմ, որ տանում են մեր Գյումրիից։ Մեզ է պատկանում ու մեզ էլ պիտի մնա։ Եվ դիմում եմ նաև պատկանածյաններին, որպեսզի իրենք էլ խիստ հետևողական լինեն, մեր քաղաքից չհեռացնեն, չտանեն այդ նկարները, որմնանկարները։ Մենք բնակարանային խնդիր ունեցել ենք, դժվար է եղել մեզ համար, դրանք մեզ համար ճիշտ է, արվեստ առաջնակարգ տեղ է, բայց դե համենայն դեպս մարդը իր կենցաղը պիտի բարելավեր, հետո նայես չորս կողմը թե ինչ է լինելու։ Չէ, իհարկե հիմի ժամանակն է եկել, որ մենք պիտի մեր արվեստի գործերը պահենք մեզ եւ թույլ չտանք, որպեսզի տանեն։ Երկրորդ քաղաք ենք, բայց երկրորդական քաղաք չենք։ Դե մեր ժողովրդի, մեր քաղաքի հարստությունն է, ես չգիտեմ։ Դա ճիշտ է, ասենք դե փրկենք է մեկ կողմից լավ է որ կփրկեն, բայց մյուս կողմից էլ թող մեր քաղաքի մեջը փրկեն, եթե կուզեն փրկել։ Այդ միջոցները թող մեր քաղաքի մեջը հատկացնեն, մեր քաղաքին էլ այդ հարստությունը, այդ մեր քաղաքի այդ թող դասից կան մեր քաղաքի մեջը նայեն։ Ավելի լավ չէ, թող մեր քաղաքի մեջ այդ տուրիզմը զարգանա։ Հա մարդիկ ելին կերտա զավարտնոցով թռնին, դե շատ է դոր պետք է տենտեղ այդ նկարը ով է դեղ նկարն է ուշքում միտք ಯಾ չամադաններն ու չգիտեմ ինչ են։ Իսկ մեր քաղաքի մեջ նոր հատուկ կան կազմակերպեն տուրիստական երթեր, կան նայեն։ Գիտեք, ավելի հաճելի կեն համ մեր քաղաքի համար, համ մեր ժողովրդի համար, համ մեր բյուջեի համար։ Ինչի անպայման մենակ պիտի մայրաքաղաքի մասին մտածեն։ Ոչ վախտենի կսեք տարածքների, մարզերի վրա բաշխենք։ Դե առիթ է, թող բաշխեն են։ Մինասը հայ էր, Մինասը հայի համար էր ստեղծել ու որոշել էր իր ծննդավայրում մնար։ Բնականաբար ես շատ-շատ կուզենայի, որ մեր ունեցածը մեզ մնար։ Ինչու պիտի ասենք Երևան տանեն կամ չգիտեմ Հայաստանի որևէ վայր ու ես կարոտով հիշեմ այդ նկարները։ Սխալ է տեղափոխելը։ Թող տուրիստները որ կուզե տեսնեն նկարները, գաստեղ տեսնեն։ Ինչ է եղել, վատ քաղաք է, շատ է լավ քաղաք է։ Կանանչ է, մաքուր է, թող գան ստեղ տեսնեն։ Չի անպայման ես Մինաս նկարներ երթամ Երևան տեսնեմ։ Թող տանեն Ամերիկա էլ մեկից, երթանք Ամերիկա տեսնենք գանք։ Իհարկե ճիշտ չէ, հեչ մեկն էլ չեն, ում էլ հարցնես, մեր գյումրեցոնցը հեչ մեկն էլ չեն ուզում տեղափոխվի։ Դեռ չէ, էս էլ է քաղաք, չէ, ինչ է, դարձավ գյուղ, գյուղ է չկանք արդեն։ Մենք էլ ենք քաղաք, մերն էլ է հին Գյումրեն է։ Մեր քաղաքից եթե յուրաքանչյուր մշակութային արժեք է տեղափոխում, դա հանցագործություն է մեր քաղաքի բնակչության համար։ Ինչի մենք չենք կարող պահել մեր մշակույթը, որպեսզի տանեն Երևան։ Օրինակ, պարզ եմ խոսում ես։ Չէ՞ որ մեր երկրացին է, Ջաջուռն ու Լեննականը ինչքան է իրարից հեռու։ Դա հանցագործություն է, ով ուզում է ասի, ես ասում, դրան համարում եմ հանցագործ։ Ամենաճիշտը ստեղ մնալն է, տեղում մնալն է, որտեղ որ կար, ստեղ է մնար։ Վերականգնեն, թեկուզ տեղափոխեն, բայց քաղաք Գյումրիում մնա։ Ամենաճիշտը էդ է։ Քաղաքապետարանում բավականին տարածքներ կան, կարելի է տեղափոխել եւ այդտեղ ամբողջ քաղաքի մարզի, ավելի ճիշտ, ժողովուրդը մտնում են, թող նայեն, մեծարեն, հիանան Մինասի աշխատանքներով։ Ամեն ինչ կուտակել Երևանում, դա ինչ է նշանակում։ Մեր հանրապետության անունը Երևան է։